Երեկ հրապարակվեց TRIP-ի իրականացման շրջանակը, ինչից հետո նախարար Միրզոյանը նշեց, որ չի նախատեսվում Ռուսաստանի եւ Թուրքիայի մասնակցությունը այդ նախագծին։ Դուք էլ երեկ ձեր խոսքում նշեցիք, որ դա բիզնես պրոյեկտ է, հայ-ամերիկյան պրոյեկտ է եւ պատրաստ եք եվրոպացի ձեր գործընկերների հետ քննարկել նրանց մասնակցության ֆորմատները։ Ինձ հետաքրքիր է, դուք ռուսական գործընկերների հետ քննարկել եք նրանց հնարավոր մասնակցությունը, եթե հաշվի առնենք, որ դեկտեմբերի 15-ին Ռուսաստանը ԱԳՆ մակարդակով հայտնել էր, որ Մոսկվան պատրաստ է քննարկել իր մասնակցությունը նախագծին, ու դեկտեմբերի 22-ին, երբ դուք հանդիպեցիք Մոսկվայում ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին, այդ հարցը բարձրացվել է, թե չէ։ Եվ հետաքրքիր նաև Անկարայի դիրքորոշումը, հա, նրանք նման ցանկություն հայտնել են, թե չէ, եւ ձեր դիրքորոշումը որն է, հնարավոր է Մոսկվան եւ Անկարան մասնակցեն։ Եվ ինչպես նաև հիմա նոր նշեցիք, որ չկա գնահատական ներդրումների մասով կոնկրետ գնահատական, ամեն դեպքում կա պատկերացում Հայաստանի ներդրումները, քանի տոկոսը մասնաբաժինը Հայաստանի ինչքան է լինելու, եւ Երևանը արդեն ինչ-որ բանակցություններ վարում է իր միջազգային գործընկերների հետ գումարներ ներգրավելու համար։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, տեսեք, մենք պետք է արձանագրենք, որ TRIP-ը մի նախագիծ է, որը Հայաստան Միացյալ Նահանգներ նախագիծ է, եւ այնտեղ գրված է, որ որևէ երրորդ կողմի մասնակցություն պետք է տեղի ունենա Հայաստանի եւ Միացյալ Նահանգների համաձայնության պայմաններում, բայց այդ նախագիծը ինքը աշխարհից կտրված չի։ Այսինքն TRIP-ից դեպի աջ էլ կա կյանք, ձախ էլ, վերև էլ, ներքև էլ։ Եւ հետեւաբար ես երբ որ երեկ ասում էի կամ այսօր լրագրողի հարցին պատասխան խոսում էի, մասնավորապես Երասխի հատվածում, Ախուրիկի հատվածում, նախորդ երևի բրիֆինգի ժամանակ կամ որևէ այլ առիթով Իջևանի հատվածում երկաթուղային, Դիլիջանի հատվածում երկաթուղային ենթակառուցվածքի վերականգնման համար մենք, ես հենց դա նկատի ունեմ, որովհետև TRIP-ի մասնակցություն միայն այն չի, որ ընկերությունում բաժնեմաս ունենա։ Այդտեղ բաժնեմաս ունենալու են Հայաստանի Հանրապետությունը եւ Միացյալ Նահանգները։ Եւ եթե այդպիսի հարց ծագի հանկարծ ուրիշ բաժնետիրոջ ներգրավման, դա պետք է տեղի ունենա երկու բաժնետերի համաձայնության պարագայում միայն։ Բա չէ, ես կարդում եմ տեքստից։ Եթե իմ դիրքորոշումն է նա, որ ոչ, ուրիշ բաժնետերեր պետքա չլինեն TRIP-ի մեջ։ Բայց TRIP-ը ինքը գնում կպնում է ուրիշ ենթակառուցվածքների, չէ՞։ Այդ ուրիշ ենթակառուցվածքները այնպես չի, որ Հայաստանի եւ աշխարհի բոլոր ճանապարհներն ու երկաթուղիները TRIP-ի մաս են։ Եւ մյուսները, խոսում ենք Տրանսկասպյան երկաթուղու մասին, այդտեղ բազմաթիվ երկաթուղիներ կան, գազամուղներ կան, նավթամուղներ, էլեկտրաէներգիայի արտահանում կա, արտադրություն կա, այդ բոլոր ենթակառուցվածքներում ամենատարբեր ներդրողներ կարող են մասնակցել։ Ռուսաստանի պարագայում ես այս փուլում էլի ասացի, խնդրում ենք մեր ռուսաստանցի գործընկերներին, որպեսզի հրատապության կարգով Ախուրիկի հատվածը, Երասխի հատվածը վերականգնեն եւ նաեւ Իջևանի երկաթուղային ենթակառուցվածքը վերականգնեն։ Էլի եմ ասում, խնդրում եմ արձանագրել, որ TRIP-ը ինքը ներդրումային մի ծրագիր է, այո, շատ կարևոր, շատ առանցքային, բայց ինքը ներդրումային ծրագիր է Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների, բայց այդտեղ կան տարբեր շահառուներ, որոնք օգտվելու են եւ հնարավորություն ունեն օգտվելու ծրագրից եւ մասնակցելու այդ ծրագրի իրականացման արդյունքում առաջացած, առաջացող հնարավորությունների օգտագործմանը ամենատարբեր ոլորտներում։ Գիտեք, այդ փորձագիտական հարց է, ես չասեմ, ինչ։ Ես հիմա կարծում եմ, որ այնպես վիճակ է ստեղծվել, որ ոչ թե մենք ենք գումարներ փնտրում, ոչ թե Հայաստանի Հանրապետությունն է գումարներ փնտրում, այլ գումարներն են Հայաստանի Հանրապետությանը փնտրում։ Եվ սա ամենամեծ տնտեսական նորությունն է եւ դրա ամենամեծ վկայությունը նախորդ օրը Հայաստանի պետական կարճաժամկետ պարտատոմսերի վաճառքի վիճակագրությունն է, երբ որ պահանջարկը 3 անգամ գերազանցել է առաջարկը եւ տոկոսները նվազել են, այսինքն Հայաստանի ծախսը նվազել է եւ Հայաստանի համար այդ գործարքների շահութաբերությունը ավելացել է եւ այստեղ շատ կարեւոր մի առանձնահատկություն կա, որ ներդրողների մի հսկայական մասը, ես հիմա չեմ ուզում թիվ ասել, որովհետև կարող է սխալվեմ, բայց շատ մեծ մասը դրանք արտաքին ինստիտուցիոնալ ներդրողներն են, միջազգային ներդրումային ընկերությունների։ Սա նշանակում է, որ օգոստոսի 8-ից մինչև հիմա Հայաստանի ներդրումային գրանցչությունը շատ էականորեն նվազել է եւ նրանք, ովքեր ուզում են դա տեսնել, կտեսնեն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մի խնդրանք ուղղակի, հետագայում, երբ որ այս ֆորմատը լինի, մենք պետք է մի ժամի շրջանակում տեղավորվենք, որպեսզի նաև աշխատանքային օրը ձեզ համար էլ, ինձ համար էլ լինի կանխատեսելի։ Շնորհակալ եմ։